Հայկական գինեգործության լավագույն ընտրանին իր ամբողջ հմայքով հանդերձ արդեն երկրորդ անգամ ներկայացվեց Լեհաստանի Կրակով քաղաքում անցկացվող գինու մասնագիտացված Eno Expo միջազգային ցուցահանդեսին։ Մեկ միասնական տաղավարում ալկոհոլային խմիչքներ արտադրող հայաստանյան միանգամից 14 ընկերություն լե սպառողներին ներկայացրեց Արարատյան դաշտի քաղցրամ խաղողի գինուց, Գարեջրիչ շամպայնից մինչև հայկական լեգենդար կոնյակ և ծիրանի բրենդի։ Երբեք հայկական գինի չէի խմել, չեմ կարող այն համեմատել որևէ այլ եվրոպական գինու հետ, բայց մի բան հաստատ է, խմելով հայկական գինի, անմիջապես ցանկացա տեսնել Հայաստանը։ Սա բարձրորակ ապրանք է, այս մեկը կոնկրետ ավելի քան 10 տարվա կոնյակ է, անուշ բույր ունի, մեծ հարմոնիա կա մեջը։ Սա այն լավագույն բրենդներից է, որը դուք կարող եք առաջարկել եվրոպացի սպառողին ֆրանսիական կոնյակի հետ հավասարազոր։ Լեհաստանում կոնյակ բարը վաղուց արդեն ասոցացնում են Հայաստանի հետ, իսկ Հայկական զարգացման հիմնադրամի ջանքերով հեղինակավոր եռօրյա ցուցահանդեսին կազմակերպիչները նպատակ ունեին լե սպառողին ավելի լավ ծանոթացնել հատկապես հայկական գինու ավանդույթներին և նրանց պարգևել համային նոր զգացողություններ։ Հայաստանի տաղավարը չեմ ուզում գովազ որպես հնչի, բայց ինքը շատ գեղեցիկ տաղավար է մնացած տաղավարնի և այդ արձագանքները ոչ թե մեր արձագանքներն են, այլ այցելուների արձագանքն են, որոնք որ հիացմունք են արտահայտում Հայաստանի տաղավարի վերաբերյալ։ Կառավարության հետևողական քաղաքականության արդյունքում, ինչպես նաև գինեգործների սեփական բիզնես ծրագրերի նախաձեռնությունների իրականացման արդյունքում վերջին տարիներին գինեգործությունը Հայաստանում բուրըն զարգացում է ապրում, հայկական գինիների որակը էապես բարձրանում է և մենք ունենք այսօր միջազգային չափանիշներին համապատասխանող արտադրանք, որը կարող է 100 պատշաճի ներկայացված լինել եվրոպական շուկայում ընդհանրապես և Լեհաստանի շուկայում մասնավորապես։ Դեսպան Ղազարյանը փոխանցեց, որ հաջորդ տարի կիրականացվեն հայկական կոնյակի և գինու առանձին համտեսներ, որոնք կզուգորդվեն Հայաստանը տուրիզմի համար գրավիչ վայր ներկայացնելու ծրագրերի հետ, իսկ որպես շոշափելի քայլ, հենց ցուցահանդեսի ընթացքում լե գործարանների ու ոլորտի մասնագիտացված լրագրողների համար Կրակովում կազմակերպվեց հայկական ալկոհոլային խմիչքների առաջին համտեսը։ Ցուցահանդեսը շատ կարևոր է մեզ համար, քանի որ Լեհաստանում գինու բիզնեսը համեմատաբար ավելի նոր է, դե քանի որ նախկինում այստեղ նախընտրում էին օղի և գարեջուր։ Գինեգործության ոլորտում բազմաթիվ առաջատար երկրներ գիտենք, ինչպես օրինակ Իտալիան, Իսպանիան, Ֆրանսիան, բայց կարծում եմ շատ այցելուների համար Հայաստանն ավելի էկզոտիկ երկիր է։ Դուք ինչ-որ յուրահատուկ բան ունեք։ Լեհ լրագրողը շտապեց տեղեկացնել, որ հասցրել է այցելել մեր երկիր և մոտիկից ծանոթանալ Հայաստանի բարիկներին, առանձնահատուկ ընդգծելով, որ իրեն զարմացրել են մեր երկրի բնությունն ու սրտաբաց մարդիկ, որտեղ էլ համտեսելով հայկական խորոված և գինի, իր համար Հայաստանը դրախտ է թվացել։ Հասպիկ Առաքելյան, Սմբատ Հովանիսյան, Առաջին ալիք, Կրակով, Երևան։